Պաշտպանության նախարարությունը հայտարել է, որ 6 հայ զինծառայողները գերեվարվել են Հայաստանի տարածքից, նրանք չեն հատել սահմանը։ Նախարարությունը նաև տեղանքի քարտեզն է հրապարակել։ Նշենք, որ ադրբեջանական կողմն ավելի վաղ հայտնել էր, թե հայ զինծառայողները փորձել են հատել հայ-ադրբեջանական սահմանը, ինչի արդյունքում էլ ձերբակալվել են։ Հայաստանը դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան գերեվարված 6 հայ զինծառայողների հիմնարար իրավունքների ապահովման պահանջով։ Այս մասին հայտնել է Միեդում Հայաստանի ներկայացուցիչը։ Դատարանին նաև Ադրբեջանի նկատմամբ անհապաղ միջանկյալ միջոց կիրառելու պահանջ է ներկայացվել։ Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղար Շաքարությունյանն աշխատանքային այցով Մոսկվայում է, ֆակտոր ԷՄ-ին այս մասին հայտնել է Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Ըստ նրա, Հարությունյանը Մոսկվայում է հայ-ռուսական ռազմաքաղաքական համագործակցության շրջանակում։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Տավուշի մարզում Ադրբեջանի հետ սահմանային հատվածում կրակոցների մասին տեղեկությունը։ Գերատեսչությունից նշում են, որ մեր ստորաբաժանումներից մեկը կրակային վարժանք է իրականացրել։ Փոխարենը ՊՆ-ն հաստատել է, Եղարքունիքի մարզի Կուտ գյուղի սահմանային հատվածում կրակոցներ են հնչել, որոնք հիմնականում օդ են ուղված եղել։ Նշենք, որ Նիկոլ Փաշինյանը Կուտ է մեկնել։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը հանդիպում է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների հետ։ Խմբակցությունից Արմենպրեսին հայտնել են, որ նպատակը Սյունիքի և Գեղարքունիքի մարզերում ադրբեջանական զինված ստորաբաժանումների ներխուժման արդյունքում ստեղծված իրադրության և նախորդող օրերի զարգացումների օբյեկտիվ ներկայացումն է։ Սերժ Թանկյանը կոչ է արել Հայաստանում ԱՄՆ դեսպանությանն ու դեսպան Լին Թրեյսին դատապարտել Ադրբեջանի կողմից ընդդեմ հայերի իրականացվող ռասիզմը։ Որպես Միացյալ Նահանգների քաղաքացի եւ աշխարհում ակտիվիստ, դիմում եմ ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին եւ Երևանում ԱՄՆ դեսպանությանը, պատշաճ հայտարարություն տարածել Ադրբեջանի կողմից իրականացվող սարսափելի ռասիզմի, նրանց զզվելի ռազմավարի պուրակի եւ այն բանի դեմ, թե ինչպես են նրանք շարունակում երեխաներին դաստիարակել ընդդեմ հայերի ռասիստական տեսությամբ։ Ձեր լրությունն անընդունելի է Ամերիկայի հայերի եւ աշխարհում ռասիզմի դեմ պայքարող ակտիվիստների համար, Facebook-ում գրել է ռոք երաժիշտը։ Հայազգային կոնգրեսն ընտրությունների է գնում հաղթելու նպատակով լրագրողների հետ հանդիպմանն ասել է ՀԱԿ փոխնախագահ Լևոն Զուրաբյանը։ Նա ընդգծել է, որ ՀԱԿ-ը բացառում է ընտրություններից հետո Նիկոլ Փաշինյանի և նրա թիմի հետ որևէ համագործակցություն։ Կառավարության այսօրվա նիստին որոշում է կայացվել Կոտայքի մարզպետ Մեսրոպ Մեսրոպյանին ազատել պաշտոնից, նրան այդ պաշտոնում կփոխարինի Ահարոն Սահակյանը։ Լրագրողների հետ զրույցում Մեսրոպյանն ասել է, որ ինքն է ազատման դիմում ներկայացրել դեռևս մայիսի 10-ին։ Նա նաև նշել է, որ աշխատանքային այն համաձայնություններ են եղել մարզում կադրային քաղաքականության հետ կապված, այդ թվում Սուրեն Պապիկյանի հետ։